Նմտեսեք, պաշտպանները ներկայացնում էին այն հիմնավորումները, որոնք վկայում էին, որ մեղադրվող անձինք պետք է սպայն ազատ արձակվեն եւ այլևս կալանքի տակ պայլու հիմքեր չկա։ Դատախազները ներկայացրեցին քիչ առաջ իրենց հիմնավորումները, թե ինչու են գտնում, որ պետք է շարունակվի կալանքի տակ գտնվելու անհրաժեշտությունը, ինչու՞ն է առկա։ Իհարկե, այստեղ լուրջ խնդիրը ինչու՞ էր կայանում, որ մենք ամեն կերպ փորձում ենք հիմնավորում ստանալ, այսինքն յուրաքանչյուր համբաստանյանի մասով խնդրում ենք ասել, թե ինչ եք գտնում, որովհետև շատ ընդհանրական վերացական է նշվում, նշվում է, որ ազատության մեջ հայտնվելու դեպքում կարող են խոչընդոտել գործի քննությանը։ Իմաստ մենք հասկանալ, ինչի յուրաքանչյուր մեղադրելի դեպքում այս խնդիրը կա, որովհետև եթե նախաքննության սկզբնական փուլում իրենք ասում են, որ դե նոր ապացույցների հավաքումը սկսվում, բարդ գործ է, դեռևս պետք է նոր հասկանանք ինչ ինչու է կայանում, կարող է խոչընդոտեք, հիմա այդ բոլոր ապացույցները հավաքելը ավարտվել է, այսինքն բոլոր անձինք պարզ են իրենց ցուցմունքները տվել են նույնիսկ մի քանի անգամ, բոլոր փաստաթղթերը ձեռք են բերվել, եւ այս պահին ասել, որ դուք ազատության մեջ նալ դեպքում կարող եք ինչ-որ փաստաթուղթ փակցնել, ուղղակի սա աբսուրդ կարող է լինել, եթե ասում են կարող եք խոչընդոտել գործի քննությանը ինչ-որ անձանց վրա անօրինական ազդեցություն գործադրելու պարագայում, որը պետք է հասկանալ օրինակ ո՞ն վրա։ Դատակոչված վկաներից օրինակ ո՞ն վրա կարող են ազդել եւ ինչ նպատակով, որովհետեւ ամբողջ դատական պրակտիկան եւ նախադեպային իրավունքը վկայում է, որ արդեն դատաքննության փուլում ես խոչընդոտման հավանականությունը կամ վերանում է, կամ այնքան նվազա լինում, որ անձին ասել, որ գիտես ինչ, դու նորից կխոչընդոտես եւ դրա համար պետք է կալանավորենք եւ այլ խափանմիջոց չի կարող կիրառվել, սա աբսուրդ է, որովհետեւ օրինակ տեսեք, գրավնել է խափանմիջոց եւ ասում է կարող է պատշաճ վարկագիծը ապահովել, օրինակ խոչընդոտման դեպքում նաեւ գրավ կարող է կիրառվել։ Հիմա իրանք ասում են, չէ, բացառապես կալանք եւ այս հիմնավորումը այսպես էլ չի ներկայացում, թե ինչի։ Իսկ այս պարագայում նորից պետք է պնդեմ, որ բացարձակապես նման հիմնավորում չկա, առավել եւս, որ նաեւ մենք տեսնում ենք, որ նախաքննական մարմինը մեկ այլ մեղադրյալների պարագայում օրինակ ազատությունը նույնիսկ խափանմիջոց չկիրառել է կամ գրավ կիրառել է կամ ստորագրություն կիրառել, բավարար է համարել եւ ես փուլում ակնհայտ է, որ մյուս մեղադրյալների պարագայում այս խափանմիջոցի փոխումը կալանքը եւս կարող է բավարար լինել։ Արդյոք դարձան նկատում։ Թեկուզ արտակդարձանի մասով խոսենք, ես գտնում եմ, որ շատ ճիշտ են արել, որ արտակդարձանի նկատմամբ որևէ խափանմիջոց չեն կիրառել, որտեղ այդպիսի հիմք չկա, բացարձակապես հիմք չեմ տեսնում, բայց նույն տրամաբանությամբ, օրինակ Ավետիկ Մուրադյանի պարագայում, ով այս 2019 թվականից որևէ պաշտոն չի զբաղեցնում եւ որևէ հիմնավորում չեն ներկայացնում խոչընդոտման մասով, ինչի օրինակ պետք է կալանքի տակ գտնվի։ Այսինքն պետք է ազատության մեջ լինեն եւ գրավով թեկուզ կիրառվի, պաշտաճ վարկագիծը երաշխավորի քննություն կատարեն եւ տեսնեն արդյոք անձիկ մեղավոր են թե չէ, որովհետեւ եթե մենք դատաքննությունը տեսնենք, այս մասին ամեղության կանխավարկած կա, որևէ մեկը չի կարող ասել, որ այսպես այդ հանցանքը կատարվել է, որովհետեւ եթե տեսեք, ասում էին, որ հրթիռները չի կրակվում, ոչ պիտանի է, ուրեմն պատերազմի ժամանակ այս հրթիռները կրակվել են ու պիտանի են եղել, իրենք բոլորը դա գիտեն, որևէ մեկը չի կարողանում հերքել, բայց հիմա թաքնված կերպով նորից ուզում է սապանդել, որ իբր թե անվորակ հրթիռները։ Հիմա եթե այս հանգամանքը օրինակ կարևորագույն պետք է քննարկենք դատականության տեսում, սա պարզ է, բայց եկեք էլի օբյեկտիվ քննություն արեք, մենք էլ ենք ուզում օբյեկտիվ լինի եւ բոլորը թո տեսնեն ինչա, բայց ինչի պարտադիր կալանքի տակ։ Գիտեք, տպավորությունը, որ պատժի միջոց է, տպավորությունը, որ ընտրվում է, ում պետք է կալանավորել, ում չպետք է կալանավորել եւ պետք է կալանքի տակ պահվի, եթե մենք օբյեկտիվ քննություն ենք ուզում, ուրեմն պետք է անձիկ ազատության մեջ լինեն եւ քննությունը շարունակվի, բոլորն էլ տեսնեն, թե ինչա տեղ ունի։ Դավիթ Տոնոյանի մասով, այո, ներկայացվել է եւ նորից որևէ կերպ անհասկանալի կլինի այս միջնորդության մերժում, օրինակ եթե մենք այսօր, գիտեք, հեղինակություն հասկացությունը մի տեսակ անթատ հակառակն է վերագրվում, եթե մենք տեսնենք դատական ակտերը, բոլոր տեղերը գրված է, որ անձինք ունեն հեղինակություն եւ կարող են հեղինակությունը օգտագործելով ինչ որ կերպ խոչընդոտել գործի քննությանը, գիտեք, սա չեմ ասում, որ բացարձակ սխալ մոտեցում է, այո, կարող է այդպես լինել, բայց միայն բացասական առումով օգտագործում, որովհետեղ չեն ասում անձ ունի հեղինակություն եւ իր հեղինակությունից ելնելով, որ վաստակել այդ հեղինակությունը, ինքը որևէ ոչ պատճառ վարկագիծ չի դրսևորի։ Այսինքն, եթե դու հեղինակություն ես, ուրեմն միանշանակ կալանքի հիմք պետք է լինի։ Այսինքն, եկեք բոլորս հեղինակազրկվենք, որպեսզի անգամ կալանքի հիմք չլինի։ Սա աբսուրդ է։ Հիմա նույն պատգամավորներին, եթե մենք համարում ենք հասարակությունում հեղինակություն ունեցող անձ, եկել են ասում են, մենք մեր անձով
մեր հեղինակությամբ երաշխավորում ենք, որ այս անձը պատշաճ վարկագից կդրսևորի։ Հիմա եթե սա էլ պետք ասեմ, չէ, դուք որևէ մեկը ոչինչ չեք կարող նպաստել պատշաճ վարկագծին, միայն կալանք պետք է կիրառվի, ուրեմն այս կալանքը պատիժը։ Ուրեմն դուք ուզում եք պատժեք անձանց, դրա համար երկարատև կալանքի տակ եք պահում, որովհետև դատաքննության փուլում էլ ասում եք, դե հլը վկաներին չեն հարցակնել։ Տեսնենք վկաները ինչ են ասում, եւ ըստ էության առերեսման տեսանկյունից, օրինակ Ավետիք Մուրադյանի մասով ընդհանրապես մեկ անձի հետ են առերեսում կատարել, եւ այդ մեջ չնչին հանգամանքի հետ կապված։ Հիմա եթե պետք ասեն Ավետիք Մուրադյանը ազատության մեջ հայտնել դեպքում այս անձին պետք է ճնշի, որ հանգած ինչ ասի, այսինքն այստեղ աբսուրդը, որ վերացական ձևակերպումներով անձը չի գալի երկարատև կալանքի տակ պահել։ Այո, միանշանակ ոչ չի բավարարել, սա ակնհայտ խախտում է, արդար դատաքննության խախտում է, եւ սա ոչ միայն այս քրեական գործով Հայաստանում տեղի ունեցող պրոցեսների մակարդակում ինքը լուրջ խնդիր է լինելու, եւ մի օր այս խախտումը նաեւ վստահ եմ, որ եվրոպական դատանի կողմից կարձանագրվի, եւ բոլոր այս գործերի մեղավորությունը ձեր կմնա այն անձանցորը, ովքեր արգրավեցին համակարգիչը, ովքեր թույլ տվեցին, որ համակարգիչները արգրաված մնա եւ միջոցներ չձեռնարկեցին այս խնդիրը վերացնելու առումով։ Տեսեք, ես ուզում եմ DataLex համակարգով այսօր ստուգել նույն օրը դատարան մուտքագրված քրեական գործերը, որպեսզի տեսնեմ, թե որում է համակարգվել, եւ տեսնենք արդյոք ազգահանների այդ կարգը պահպանվել է, հիմա էլ տեսնում ենք, որ այս համակարգը չկա։ Այսինքն ամեն ինչ արվում է, որպեսզի իրենց ցանկալի եղանակով գործերի քննությունը շարունակի եւ հսկողությունը հասարակական չլինի, ինչը ակնհայտ անօրինական է, եւ ես քիչ առաջ տեսա, որ մարդու իրավունքների պաշտպանը արդեն այս հարցն էլ անդրադարձավ եւ արձանագրեց, որ մարդու իրավունքների կոպիտ խախտումն էր տեղի ունեցել։ Բոլորի մասով խոչընդոտ ունենք։